հավանությունը սուր ձնունդը տոնախմբելու մեր ամենօրյա վարժարաններու աշակերտներու հետ կշարունակվի։ Եվ ուրախ ենք, որ այս տարի 6 դպրոցներ կմասնակցին մեր ամենօրյա սուր ձնության տոնախմբության։ Մեզի հետ են մեր ամենօրյա 6 դպրոցները, որոնք ներգայացնեն մեր դինյան վարժարանի աշակերտությունը, փոքրիկ հեշտակներ ամենօրյա վարժարանի աշակերտները, Հովսեփյան ամենօրյա վարժարանի աշակերտները, Հայկական բարեգործական ընդհանուր միության Բացի Եվ Թամար Մանուկյան վարժանի, երկրորդական վարժանի աշակերտները, Հայկական բարեգործական ընդհանուր միության Մանուկյան Դեմիրճյան վարժանի աշակերտները, Սահակ Նեստրով ամենօրյա վարժանի աշակերտները և հանրային վարժարանները Thomas Jefferson Elementary և R.D. White Elementary վարժարաններու աշակերտները։ Սիրելի փոքրիկներ, պարզ և ամփոփ խոսքով կուզեմ ասել, որ նպատակը այսօր այստեղ հավաքվելու միասին պիտի տոնախմբենք Հիսուսի ծնունդը, մեր Փրկչի, մեր Տիրոջ Հիսուսի ծնունդը։ Ուրախ սրտով պիտի դիմավորենք Հիսուսի ծնունդը, որովհետև գիտենք, որ Աստված այնքան շատ սիրեց աշխարհը, որ իր միածին որդին մեզի տվավ, աշխարհ ուղարկեց, որպեսզի մենք լուսավորվինք, իմաստուն կյանքով ապրինք, մեր ամբողջ կյանքը քայլենք Աստուծո հետ և նաև պահենք, պահպանենք Հիսուսի բոլոր խրատները, պատվիրանները, որոնք մեր հոգիի մեջ նաև կտեղավորեն լույսը Աստվածային, մեր միտքը նաև կհարստացնեն Աստծո խրատներով։ Կերաշնորհ առաջնորդ սրբազան հայր, ոգևոր և արժանդիվ հայրեր, դնորեններ, ուսուցիչներ, շատ սիրելի աշակերտ աշակերտուհիներ, առանց ժամանակ կորցնցնելու, եկեք անցնենք մեր այսօրվա հայրենիքին, ծրագրի գործածության և այս պահին, այսօր այս հրեշտակներու քաղաք, Լոս Անջելեսի հրեշտակները այսօր մեզի հետ են։ Լիտլ Անջելս այստեղ այսօր է մեզի պիտի ներգայացնեն ծննդյան շատ բարավոր գեղեցիկ ծրագիր։ Գյուրամիրեն Միս Արաքսյան, որպեսզի երկու խոսքով ներգայացնե այս ծրագիրը։ Բարի լույս Հյուսիսային Ամերիկայի Արևմտյան Թեմի առաջնով Գերաշնորհ Խովնան Արքեպիսկոպոս Տերտերյան, պատվարժան հոգևոր հայրեր։ Բարի լույս սիրելի աշակերտներ, սիրելի հայրենիքներ, ուսուցիչներ, տնորեններ, ինչպես գիտեք, յուրաքանչյուր տարի դեկտեմբեր ամսվա առաջին ուրբաթորը այս գեղեցիկ սրահում հայկական դպրոցների աշակերտների մասնակցությամբ կազմակերպում է տոնական միջոցառում ամանորի և Սուրբ Ծննդյան օրերին նվիրված։ Այն արդեն վաղուց դարձել է ավանդույթ։ Եվ ահա այսօր համաձայն ավանդույթի տոնական այս հանդիսությունը ձեզ կներկայացնեն փոքրիկ հեշտակներ կրթական հաստատության Kindergarten առաջին և երկրորդ դասարաններում սովորող աշակերտներ։ Իդեպ նշեմ, որ նրանք մեր դպրոցի ամենաավագ տարիքի երեխաներ են։ Իսկ այժմ թույլ տվեք սկսել հանդիսությունը։ Սիրով ողջունում ենք բոլորին և մաղթում տոնական հաճելի տրամադրություն։ Շնորհակալություն։ Նախանց նոատելությունը սկսեցին պույնտներ։
պատրաստի զորությունը քեզ հովանի կնի։ Ահա վաստի, ես մնում եմ ծիրոջ աղախինը, եթե թող լինի կամ քքո։ Հապա ես, ես ինչ եմ արել, հիմա ինչպես վարվեմ։ Օփսե, մի դժգոհի, մի լեղվի, որովհետև ծնվող մանուկը սուրբ հոգուց է, խնդրում է, հոգատար եղ Մարիամի նկատմամբ։ Այդպես էլ կանեմ, ես եմ Մարիամ ընտանիքը կազմել, և կմեծացնենք փոքրիկը, ամեն ինչ լավ է։ Thank you.
Thank you.
I'm gonna make it.
ինչպես դիմավորես նոր տարին, այդպես էլ այն անցնի։ Bye.
Եկեք անգամ ես մեր ծավալություններով շնորհանալու այդ մեր փոքր գրեստակներին։ Այստեղ ինչպես չհիշենք, ինչպես այս շատ գեղեցիկ ամեն ինչով գադարյալ սկիզբը մինչև վերջ, ինչպես շնորհանալու չհայտնենք իրենց ուսուցիչներին, դասադուներին, Միս Արաքսիային, Արմինեին, Օֆելիային, Էլմիրային եւ Բարի Ծույի Սոնային։ Կխնդրեմ բոլորը գան այստեղ իրենց համար ծափահարեն հրավերսեք։ Այստեղ ներկաները ծնողներ, ուսուցիչներ, բոլորը շատ լավ հասկանան, ինչ կան դժվար այս բոլորը կողքովի վերել եւ հաջողացնելը։ Ապրեք, ապրեք բոլորը։ Շնորհակալություն։ Մեր այսօրվա ծրագիրը կընդգրկեն նաեւ 4 տարբեր դպրոցներ, որոնք մեգական ելույթներ պիտի ունենան։ Այժմ պիտի հրավիրենք Մերդինյան վարժարանը, որպեսզի ներկայացնեն իրենց երգը։ Tomorrow is Christmas, tonight's Christmas Eve. Let's take the stockings and trim them.
Thank you.
Սիրելի փոքրիկներ, պատրաստ եք դիմավորելու Գաղան Պապան։ Բայց Գաղան Պապան չի լսել ձեր ձայնը, պատրաստ եք դիմավորելու Գաղան Պապան։ Deseng as kagan baban urge guka as kagan baba serpazan beverai yusisai beveri ceka bayt ubrav yeka kes milyon dolari dalet. Երեխաներ, ես շատ լավ լսում եմ, հերբից որ գալիս եմ, շատ լավ եմ լսում ձեր գեղեցիկ ձայները, շատ լավ արտասանեցիկ եւ հոյակապ կերպով երգեցիկ եւ հանդես ունեցաք դուք։ Սիրելի երեխաներ, ուզում եմ որ դուք շատ ուշադիր եւ շատ լավ սովորեք, քանի որ բոլորդ երեխաներ դառնալու եք օրինակելի քաղաքացիներ եւ սիրեք եկեղեցին աղոտկով, միշտ աղոտկով լցրեք ձեր կյանքը երեխաներ։ Եվ հարգեք մեկը մյուսին, հարգեք ձեր ծնողներին եւ ուսուցիչներին եւ ուսուցչուհիներին։ Եղավ երեխաներ, խոսք եք տալիս, խոստանում եք, որ կկատարեք։ Այո, իմացեք, որ միշտ հիշեք ձեր եկեղեցին, մեր վայր եկեղեցին եւ միշտ սիրեք եւ հաճախեք։ Ձեզ բարի օր եմ ցանկանում եւ գիտեմ, որ դուք շատ լավ բանիկներ եք մեծանալու։ It's beginning to look a lot like Christmas. Everywhere you go, take a look at the 5 and 10 glistening once again with candy canes and silver lanes aglow. It's beginning to look a lot like Christmas. Toys in every store, but the prettiest sight to see is the holly that will be on your own front porch. Merry Christmas, everybody. Merry Christmas.